Բարի օր, իմացա, ուզում ես Արարատի մարզ տեղափոխվես։ Չլնող մոմենտ է դա, չէ, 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 չէ։ Տենց ամեն մեկին որ թողենք այս մարզում ապրի, դու գիտես, չէ, դու գիտես թե ովքեր են ապրում, ովքեր են ապրել, հիմա բնականաբար ցանկությունդ մեծ է այս մարզում, թե միշտ տրոպիկական է համարյա, վեճնի տաք, շոգ, բայց մի երկու անալիզ ա, կհանձնես նոր, ես կասեմ, կօգնեմ վարձով տուն գտնենք քեզ։ Մեր Արարատի օվկիանոսը տեսար, զգույշ կլինես չխեղդվես, օվկիանոսից աջ ես անում, էլ տա մետնաս, դե մի երկու հատ էս անալիզ կհանձնես, մի հատ կհասկանանք, արժանի ես թե ապրես, արժանի չես, ես պիտի նայեմ։ Արի, Մարինա ջան, ուզում ա տեղափոխվի մեր մարզ, մեր քաղաք, չգիտեմ, մի խոսքով համապատասխան անալիզները մի հատ խնդրեմ վերցրեք, ինձ ուղարկեք, հա, ես մի հատ նայեմ, հասկանանք, օգնենք տուն գտնի ստեղ։ Մարինա ջան, շատ առաջ չգամ, էլի չի կարելի, պատրաստ է անալիզները, մի հատ վերցնենք էլ, ինչ լավ ա, չէ, իրանց լաբորատորիան ա, Երևան չեն ուղարկում, հենց ստեղ առավոտը տալիս ես, իրիկունը իմանում ամեն ինչ։ Լսի, լիմֆոցիտներդ լավ ա, բորբոքում չկա, նորմալ ա, ՏՏԳ-դ էլ ա նորմալ եկե, հեմոգլոբինը տա, ցածր ա, չէ, հեմոգլոբինը։ Մայ, թող մի սենյականոց տուն կարաս վարձես ստեղ։ Հա, այս թղթերով լուբոյ բրոկերի մոտեցի, իրանք էլ տա մետով շատ վստահելի ա, էլի, քեզ մի սենյականոց տուն կտան։